ինձ այսօր։ Աղբերս, դու գնա տուն, մեր աղբորը մենք չաստկտանինք, մերսի։ Մելո, ապես մի վերազեմ, ժամանակ չունիմ, հետո կուկամ կխոսան։ Չէ, արա, կակրաս եմ էի ժամանակը խոսալու։ Աղբերս, մերսի, դու գնա տուն, ցավդ տան։ Գնա տուն, էլ մի ցեկեք, ի՞նչ մեծ եկեցիր, քեզ է ավտոդեկ չարտենք, եղավ։ Գնա, գնա, բան չկա։ Բերնիցը բան թերցրիր, մենք գիտենք քեզ ինչ կգտնի։ Արի, արի փողոցից դուս խոսանք։ Համի լսա ինչ կսեմ, երկար պարակ պազարվելու չունիմ հետդ։ Կամ հենցը մի խոսք ու դասոր նարայից հեռու գմենաս, կամ էլ ես հարցրե ուրիշ ձևով գլուզենք։ Ուրիշ ձևով գուզեք, լուզեք, լուզեք։ Դեղեք ատնեք ատարը։